1 առաջին հանրապետության օրն էր։ Շնորհավորում եմ ձեզ եւս մեկ անգամ բոլորիս։ Միջոցառումներ էին, բայց մենք տեսանք, որ Արցախից որևէ պաշտոնյա ոչ առաջին դեպքի մակարդակով, ոչ երկրորդ դեպքի ներկա չգտնվեց, ինչդեռ ամեն տարի նրանք ունենում էին մասնակցություն։ Սա վերջին երկու երկրների իշխանությունների մեջ առկա լարվածությամբ էր պայմանավորված։ Մեր կողմից որևիցե լարվածություն չկա, կարծում ճիշտ կլինի հարցը ուղղեք այն մարդկանցում, որ դուք սպասում եք այնտեղ տեսնել։ Վերջի վերջո Սարդարապատի տոնը դա իմ քայլը Դաշինքինը, Նիկոլ Փաշինյանինը կամ իմը չէ, դա համայն հայության տոնը։ Չգիտեմ, իրանց դեմ։ Ինչ էլ էպես ասում, դա համայն հայության տոնը չի գրավիրել։ Ես ներերգություն եմ խնդրում, ես առակարգային հարցերով չեմ զբաղվում եւ չգիտեմ հրավիրել են թե չեն հրավիրել, բայց միևնույն ժամանակ, այսինքն եթե համայն հայությանն է, պետք է հրավերենի կամ երբ որ ինչ որ մի ներկայացուցիչ կամ ինչ որ հայ գալիս է այնտեղ, պետք է ասենք մենք ես չենք կամ դա հրավերով, հա՞։ Անկերտ ասած, եկեք պարզենք, եղել է թե չի եղել, դա մեկ։ Երկրորդը, ես չեմ կարծում, որ չգիտեմ, ապրիլի 24-ը, ազատության օրը, անկախության օրը, Սարդարապատի օրը հրավերով, այսինքն եթե չենք հրավիրում, այդ օրը մեր համար տոն չի։ Չգիտեմ, ես կրկնում եմ, ես առաջարկեց ինձ հել հարցնի տվեք։ Կրկնում եմ, ես տեղյակ, ես նստելու տեղ ընդդեմ նստատեղեր չկար, միջոցառումը այն ֆորմատով չէր։ Վստահեցնում եմ ձեզ, որ բոլորը ովքեր որ ներկա են եղել, ըստ ու ներկա կգտնվեին, ըստ առաջարկի կդիմավորեն։ Հարգես չգի, ախր մենք հիմա օթում զրույց ենք վարում, առանց իմանալու եղել է հրավեր, չի եղել, ի՞նչ ձևով է եղել, միգուցե հրավերը եղել է, բայց ոչ պատշաճ ձևով է եղել եւ մարդիկ իրոք վիրավորվել են եւ չեն եղել։ Միգուցե հակառակն է եղել, դրա համար եկեք ճշտենք, հետո խոսենք, էլի կմեկնաբանեմ, քննի չկա։ Սիմոնյան, մենք ընդհանրապես 3 տոն էր քաղաքում, երկրում տոնի տրամադրություն կար, նկատի ունեմ, օրինակ շատերը քննադատեցին համացանցում, որ մայիսին Գևորգիևյան ժապավեններով ամեն ինչով շատ ավելի այսպես տոնական էր տրամադրությունը եւ այս կարևոր տոնը մենք այդքան էլ չարժեորեցինք։ Դուք տեսակ քաղաքում է տոնական տրամադրությունը, բացի այն առողակարգի բայց որ դուք այնտեղ եք։ Սիրոսյան, դուք հարց եք տալիս, որը զուտ էմոցիոնալ մտնոլորտում է, հա։ Ես երեք քայլել եմ Երևանի փողոցներում, տարբերտեղ մարդիկ ինչ շնորհավորել են։ Տեսել եմ սեղանների շուրջ հավաքված գինի խմով մարդկանց Երևանի կենտրոն, որոնք նշում էին այդ օրը։ Հիմա մարդկա չի քայլել, մարդկա չի զգացել այդ տոնը։ Գիտեք ինչ, կախված է մարդկանց վերաբերմունքից։ Հիմա մայիսի 9-ը այն օրն է, երբ դա երրատոն է, ոչ միայն Հայաստանի նորանկախ պատմության մեջ կարևոր օր, այլ նաև համաշխարհային պատերազմում մենք 600 000-ի հասնող զոհ ենք տվել, որը որ Հայաստանի փոքր հայ մարդու համար, փոքր հայ բնակչություն ունեցող հայ մարդու համար բավականին մեծ թիվ է։ Հիմա գիտեք ինչ, մեկը մի քիչ լավ կնշի, մեկը մի քիչ վատ կնշի։ Գիտեմ, քաղաքացու օրը մի քիչ ավելի վատ նշվեց, միգուցե անցյալ մյուս տարի ավելի լավ է կլինի։ Եկեք այդ էմոցիաների դաս չմտնենք։ Երեկի դեպ Ռոբերտ Քոչարյանը հավաքել էր իր թիմին համախոհներին հենց այդ տոնական օրը եւ ստեցյան ազդարարեց արդեն պաշտոնապես քաղաքականություն մտնելու պայքարի մասին։ Այսինքն մենք ֆիքսում ենք, որ մինչ այս Ռոբերտ Քոչարյանը քաղաքական պայքարի մեջ չէր։ Տոնը ազդարարվեց 3։ Այսինքն ֆիքսում ենք, որ ինքը քաղաքական պայքարի մեջ չէր։ Այսինքն այսուհետ ես ազատ եմ եւ դուք նույնպես ազատ եք այն բոլոր մարդկանց, ովքեր որ կփորձեն պնդել, որ Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ իրականացվել է քաղաքական հետապնդում, կարող ենք ասել, որ նա քաղաքականությամբ չի զբաղվել, այսինքն մեղադրանքը ներկայացվել է այն ժամանակ, երբ ինքը քաղաքականությամբ չի զբաղվել։ Դիտեմս իրենց ընդդիմադիր նայն ճակատ տեսնում եք։ Ես համարում եմ, որ ամենալավ ինձ համար ամենահարմար ընդդիմությունը կարող են լինել, որովհետև իրենք նախկինում բավականին բացասական հետք են թողել Հայաստանի Հանրապետությունում եւ ինձ որպես իշխանության ներկայացուցիչ հեշտ կլինի թե քննադատել, թե իրենց հետ բանավեճի մեջ մտնել։ Ուստի մեծ խնդիր չեմ տեսնում։ Բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, որ ընդդիմություն պետք է լինեն մարդիկ ուժեր, որոնք Հայաստանի Հանրապետության հետ անմիջական շփում ունեն, գիտեն այդ մարդկանց ցավերը, այդ մարդկանց խնդիրները։ Իրանց պարագայում ես խիստ կասկածում եմ։ Երեք նաև տեղի ունեցավ ՀԴ հանգանակությամբ կառուցված հա Արամանուկյանի արձանի բացումը եւ ներկա չեն ՀԴ ներկայացուցիչները, նրանք այսպես տարբեր մեկնաբանություններ կան, որ հրավեր չի եղել։ Սա ինչպես կմեկնաբանեն։ Հարգելի ախր, ես այդ առողակարքային հարցերով չեմ զբաղվում, դուք ինձ ազգային ժողովից հարց տվեք։ Ես չգիտեմ, եղելա չի եղել հրավեր, ով է հրավեր, ում պարտականություններ։ Մեկնաբանություն եմ խնդրում, ոչ թե առանց մեկնաբանության։